Տիկնայք եւ պարոնայք, ուշադրություն, մեր սարի գիշերային շոուի մեկնարկ կտրվածը, մեզ մոտ փետրվարյան տրամադրությունն է ու դա նշանակում է, որ սիրո տոներն են մոտենում. Այս երեկո ներսում սիրու շոն է, արտիստ, ով անսահման սիրում է կյանքը, անսահման սիրում է երգը, անսահման սիրում է մեզ բոլորիս, իսկ հիմա դիմավորեք նրան, ով գժվում է մեզ համար, հատկապես ինձ համար, նա նույն ինքը, Ներսես Ավետիսյանը! Եթերում ներսարի գիշերային շոուն է, մենք եթերում ենք, եթերում ենք եւ դա շատ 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 լավ է, ժողովուրդ ջան, ոնց եք? Այ հիմա լավ է, ինձ հետաքրքիր է, մարդիկ ոնց են դիմանում փետրվարյան ցրտերին, օրինակ դուք, ոնց եք դիմանում? Մի կերպ, հա, դե որովհետև ցրտերին դիմանալը շատ բարդ է ու ամեն անգամ մտածում ես, թե ինչ լավ կլինի, որ փափուկ ձմեր լինի, տաք լինի, կոմունալները քիչ լինեն, մի խոսքով, ձմերն իր բարդություններն ունի ու դրա դեմ միակ պայքարը սիրով ու երազանքով սպասելն է, գարնանը։ Հետաքրքիրն այն է, որ հունվարի 27-ից ազդարարվում են սիրոտաները ու դրանք մոտեցնում են գարունը։ Սուրբ Սարգիս սիրո բարեխոսից մինչև ապրիլի 7 մայրության և գեղեցկության տոն։ Հրաշալի առիթ է ցրտերն անտեսելու համար։ Եվ այս առիթով ես ունեմ նվեր բոլորին, ովքեր սիրում են գարունը։ Ես հրավիրում եմ բոլորին միասին նշելու գարնան գալուստը հենց գարնան առաջին օրը։ Մարտի 1-ին ժամը 20:00-ին Seven Visions The Twin համալիրի One and Only թատրոնում տեղի կունենա իմ One and Only համերգը։ Տոմսերը կարող եք ձեռք բերել զանգահարելով 033 77 77 00 հեռախոսահամարով։ Եկեք միասին դիմավորենք գարնան առաջին օրը, իսկ հիմա եկեք տեսնենք, թե ինչ կա Mr. Mix-ի մոտ։ Գնացինք։ Բարի երեկո, Ստեփ։ Բարի երեկո։ Ոնց ես։ Շատ լավ եմ, դու ոնց ես։ Շատ լավ եմ, շատ շնորհակալ, որ կրկին ինձ հետ ներսում ես։ Խոսեցի կրկին ցրտերից, մի հատ ինձ ասա, որն է քո բանաձևը։ Ես ենթադրում եմ, որ Արարատի հետ ես դու հաղթահարում ցուրտը։ Դա միանշանակ, բայց ոնց որ վերջի տարիներին, քանի որ մի քիչ տաք է արդեն ձմեռները։ Դե դից ասում ենք տաքը, բայց այս տարի հունվարից սկսած հեչ, բայց ամեն դեպքում փետրվարը երբ գալիս է, ու գիտես, որ շուտով գարուն է, արդեն ոնց որ ավելի հեշտ է ստանում։ Ես ինստենց եմ տա, հենց գիտեմ փետրվարով սյոր, վերջած ուրեմն պատկեսմամբ բրծնում եմ։ Սպասվեց գարնանը արդեն։ Դե հիմա ցեր գարունը ոնց ես դիմավորելու։ Ինձ հետ չէ։ Շնորհակալություն, Ստեփան, եւ ասեմ, որ կոնյակը ջերմացնող է բոլոր եղանակներին առավել եւս ձմռանը։ Ազնվագույն Արարատը ջերմացնում է առաջին հերթին հոգին, ջերմացնում է մթնոլորտը, դառնում է լավ զրույցի ուղեկից եւ ընկեր Արարատը մեր բոլորի երազանքն է։ Մենք սկսում ենք աշխատել, ողջունենք նաեւ մեր նվագախմբի Rootline and Friends Գերեզբի Մարիա, շնորհակալ եմ, որ կրկին ներսում եք, իսկ այս պահին կարճ դադար, որից հետո շարունակում ենք ներսալին, մնացեք մեզ հետ։ Մնացեք։ Իմ կյանքի գարուն քեզ եմ միշտ ընչում, ամեն բան սիրո մասին, ոնց անել, որ միշտ լինել դրական լիցքավորված, ոնց արարել ու ստեղծել, այս մասին գիտի սիրուշոն։ Ներսում ենք եւ այս պահին ես ուզում եմ հիշեցնել շոու բիզնեսի փետրվարյան իրադարձությունների մասին։ Այն որ սիրո տոներն են մոտենում, գիտենք ու ինչ լավ է, որ նրանք մոտենում են, եւ որ այդ սիրո տոները մեզ առաջարկում են նաեւ հրաշալի մենահամերգներ։ Փետրվարի 13-ին Կարեն Դեմիրճյանի համար մարզամերգային համալիրում տեղի կունենա Էրիկ Կարապետյանի մենահամերգը։ Սա շատ մեծ ու անհավանական գեղեցիկ համերգ է, այն ինչ նախապատրաստել է Էրիկն իր թիմի հետ միասին։
իսկապես նոր նշաձող է հայկական շոու բիզնեսում։ Տոնսերը կարելի ասել գրեթե սպառված են, բայց ամեն դեպքում դեռ կան, այնպես որ փորձեք վերջինները ձեռք բերել։ Իսկ անձամբ ես ու մեր թիմը անամփերությամբ սպասում ենք այդ համերգին։ Փետրվարի 14-ին եւ 16-ին Twin Music Hall-ում Սիրուշոյի մենա համերգն է։ Սա իմ հիշողության մեջ այն եզակի դեպքերից է, երբ Տոմսերը սպառվում են Տոմսերի բացվելուց ընդամենը ռոպեների ընթացքում։ Եվ ահա կան մարդիկ, ովքեր արդեն ունեն Տոմսեր, ես տեսնում եմ մեր հանդիսատեսում նստած։ Սա իսկապես հիանալի է, ձմեռը կարելի է ջերմացնել լավ զգացողություններով, իսկ երաժշտությունից լավ ոչինչ չի կարող լինել, ու ես հենց հիմա ուզում եմ ներս կանչել մի արտիստի, ով չի դադարում զարմացնել իր աշխատասիրությամբ, իր ստեղծագործելու և նոր բան ստեղծելու տաղանդով, ով կարողանում է մեր երկիրը ներկայացնել ոչ միայն միջազգային բեմերում, այլ նաև նորաձևության միջազգային հարթակներում, այնպես որ շատ բարձր ծափարություններով դիմավորեք Սիրուշո, ներս արի։ Բարի երեկո, բարի գալուստ ներս։ Շատ-շատ ուրախ եմ, որ քեզ վերջապես տեսնում եմ ներսում, շատ շնորհակալ եմ, որ այստեղ ես, ոնց ես։ Լավ, դու ինչպես ես։ Շատ լավ եմ, վստահ եմ, որ շատ նորություններ ունես պատմելու եւ մեզ եւ հեռուստադիտողին եւ հանդիսատեսին։ Շատ, ես էլ ուրախ եմ, որ այստեղ եմ։ Վերջին շրջանում շատ հազվադեպ եմ մասնակցում հաղորդումների, հարցազրույցների, այնպես որ ինձ համար էլ այս պահը շատ հաճելի է, որ տեսնում եմ եւ ձեզ եւ քեզ բոլորի։ Մենք դա իսկապես շատ լավ գիտենք ու իսկապես շատ շնորհակալ են, որ հիմա ներսում ես։ Նախքան ընդհանուր հարցերին անցնել, այսօր հաղորդումը սկսելիս շատ խոսեցի ծրտի մասին։ Ինձ հետաքրքիր առասարակ դու ոնց ես հարաբերվում ծրտի հետ, սիրում ես, չես սիրում, դիմանում ես, չես դիմանում։ Վատ, ծրտի հետ լավ չեմ, սիրում եմ ամառը։ Միակ պատճառը, որ սկսեցի ձմեռը մի քիչ ավելի դրական վերաբերվել, երևի այն պահից էր, երբ սկսեցի սնոուբորդ քշել ու մի քիչ արդեն ուրիշ կողմից Նայցյանը, հա, մի քիչ սպասում առաջացավ, նաև երեխաներս են դահուկների վրա լինում, այնպես որ մի խոսքով մի քիչ հետաքրքրությունը մեծացավ։ Սպորտը օգտվում է հաղթահարել ձմեռը, ես վստահ եմ, որ մենք ունենել ենք շատ ջերմ զրույց, բայց մտնոլորտը էլ ավելի կջերմացնի Ստեփանը Արարատի հիմքով կոկտեյլներով։ Ստեփան, ինչ ենք վայելելու։ Այսօր պատրաստելու եմ կոկտեյլ Արարատ չերի հիմքով, շատ պարզ, բայց շատ համեղ կոկտեյլ՝ կիտրոնի հյութ, շաքարի օշարակ եւ մի փոքր փրփրունգինի։ Լավ, նշելու։ Մենք սպասում ենք քեզ։ Ճիշտ, ես ասեմ, որ այսօր հաղորդման վերջում կոկտեյլը մեծ դեր է ունենալու նաև մեր խաղի ընթացքում, բայց դրա մասին դեռ շուտ է ասելը։ Վերադառնանք 2008 թվականին ու Եվրատեսիլի քո մասնակցությունից հետո մինչ այսօր, իսկ դա արդեն կարող ենք ասել, որ 16 տարի է, դու համարվում ես միջազգային եվրոպական աստղ, ու այս տարիների ընթացքում քո մասնակցությունը տենց անթիվ անհամար միջազգային նախագծերի հիմնական կետը եղել է միայն ու միայն մեր երկիրը ներկայացնելը եւ հայկական փոփ ստեղծագործությունը աշխարհին ավելի հայտնի դարձնելը։ Այնց հետաքրքիր է, ինչպիսին էր այդ ընթացքը, Սիրուշո։ Ընթացքը Եվրատեսիլից հետո, թե ընթացքը մինչ այս։ Մինչ այս։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, Ստեփան։ Շատ հակասական, շատ հետաքրքիր, որովհետև բացահայտում ես քեզ համար նոր շուկա, նոր հանդիսատես, ներկայանում ես այն երկրներում եւ այն հանդիսատեսի համար, ովքեր չգիտեն, թե դու որտեղից ես գալիս եւ ունես պատմելու շատ բան։ Նաեւ որոշակի հաջողություն ունենալը արտերկրում ավելի մեծացնում է հպարտության զգացողությունը, որովհետև քեզ դատում են հենց այդ պահին նրանով, ինչ տեսնում են։ Չգիտեն ում երեխան ես, չգիտեն որտեղից ես, ինչ ճանապարհ ես անցել, քանի տարեկանից ես երկում, հենց այդ պահին տեսնում են քեզ, այն աշխատանքը, որը դու կատարում ես, եւ դա կամ ընդունվում է, կամ սիրվում է, կամ չի ընդունվում։ Եվ երբ որ դու, այսինքն դու կարող ես մի երկրում լինել արդեն ճանապարհ անցած, բայց գնում ես մեկ այլ երկիր, մեկ այլ շուկա եւ այնտեղ դու նոր ես սկսում։ Պիտի երևի չվախենալ ամենակարևոր բաներից, որ ես ինքս ինձ հետ փորձում եմ անել, դա այն է, որ չհրաժարվեմ այդ մտքից, որ այստեղ ինձ չեն ճանաչում եւ պետք է նոր զրոից սկսել ամեն ինչ։ Եվ այդ դեպքում, երբ որ հասկանում ես, որ գնահատվում է եւ լավ խոսքեր ես լսում, իհարկե շատ շոյվում ես, շատ կարևոր է, պարտավորեցնող է,
թե երկի առումով եւ թե հիմա արդեն զարթերի, որովհետեւ զարթերով ներկայանում ենք հիմա տարբեր երկրներում եւ ամեն անգամ երբ որ տանում ենք այնտեղ մի բանը, երբ որ մենք հայերը սիրում ենք մեր զարթերը, որովհետեւ գիտենք պատմությունը, գիտենք որ մեր տատիկներն են կրել, պատմությունը ինչպես է եկել հասել մեզ, բայց իրենք տեսնում են հենց այդ պահին այդ զարթը եւ սիրահարվում են ու դա այնքան ոգևորիչ է լինում։ Մենք անպայման դանադառն ենք Գրեգոր Մեշին, որտեղ իսկապես ես շատ հարցեր ունեմ նաև հենց այդ ուղղությամբ, բայց վերադառնալով կրկին երաժշտությանը, խոսեցինք ընթացքի մասին, հա, տասնյակ տարիներ, այ այդ տարիների ընթացքում Սիրուշը եղել է ինչ-որ պահ, ինչ-որ անհավանական դեպք, որ դու ասել ես, հա, հրաշքներ լինում են, երևի լինում են։ Շատ, որևէ հրաշքի համար իհարկե, որևէ հրաշքի ետևում մեծ աշխատանք է կանգնած ամեն դեպքում, բայց ես միշտ զգացել եմ, որ ինչ-որ մի ուժ կա, որը որ ինձ օգնում է շատ դեպքերում չհուսահատվել, չհիասթափվել, ինչ-որ մի ներքին ուժ է, չգիտեմ, բայց դա միշտ զգացել եմ, դեռ փոքր տարիքից ինձ վրա ինձ հետ զգացել եմ եւ այն գործը, որը որ սկսել եմ, որքան էլ այդ պահին դժվար է թվացել, բայց տեսել եմ, որ վերջում լույսը կա, այդ լույսը կա եւ ստացվելու է, ու այդ լույսը միշտ ինձ հետ եղել է, ինչի վրա երևի դողում եմ այսպես, հուսով եմ, որ այդպես էլ կշարունակվի։ Ու արի հիմա միասին թվարկենք համագործակցություններից, մրցանակաբաշխություններից, համաշխարհային աստղերի հետ համագործակցություններից մի քանի կարևորները, որոնք քեզ համար ամենակարևորն են, որոնք դու առանձնացնես։ Բոլորն էլ կարևոր են, որևէ աշխատանք եւ համագործակցություն արտասահմանյան արտիստի հետ կամ երաժի երգահանների հետ, դա երկար ժամանակ է պահանջում, ամիսների բանակցություններ են եւ այլն, այնպես որ երբ որ հասնում ես այդ կետին, հանդիսատեսը տեսնում է միայն վերջնական արդյունքը, բայց դրա ետևում կանգնած է շատ երկար բանակցություններ։ Բոլորն էլ կարևոր են, կարևոր էր Red One-ի հետ համագործակցությունը, ամբողջ նկարահանումները, կարևոր էր, որ արևելյան երկրներում կայացող մրցանակաբաշխություններում երկու անգամ ներկայացա, որտեղ Հայաստան առաջին անգամ էր ներկայանում ընդհանրապես, շատ կան, այսպես չեմ կարող հիշել, ես այդ մեջս չեմ այդ պահերը շատ երկար պահում, այսինքն նույնիսկ մրցանակները, որոնք որ ստանում եմ, դրանք այնպես չի, որ աչքիս առջև դրված են անընդհատ, շատ ուրախանում եմ այդ պահին, շատ գնահատում եմ, բայց հետո անցնում եմ արդեն նոր աշխատանքի եւ չեմ մնում այն եղածի վրա, ինչ որ արդեն արել եմ։ Ես համագործակցությունների օրինակ հիշում եմ, երատեսիլից հետո դու Իսրայելի ներկայացուցիչ ես, չեմ սխալվում, եւ Սերբիայի, այո, եւ Սերբիա ունեցակ միասին ստեղծագործություն, այդ օրինակ այդ իմը շատ տպավորվել է այդ աշխատանքով, այն ժամանակ մնականաբար էլի թոփ էր։ Հիմա գանք Գրեգոր Մեշին, սկզբից խոսենք երգի մասին, հա, ոնց ծնվեց Գրեգոր Մեշը ու առասրակ ինչ միտք կար այդ ժամանակ կապված Գրեգոր Մեշի հետ, արդյոք արդեն պարզ էր, որ դա հետո դառնալու է նոր ստեղծագործական ուղու հիմքը։ Պարզ չէր, ես էլ չէի պատկերացնում, թե դա ինչ կարող է դառնալ, բայց հիշում եմ, որ այդ հատվածը Կոմիտասի երգի, Կոմիտասի հենց ձայնով երգերն էի լսում, որտեղ որ մի հատված էր Գրեգոր Մեշի, Լորվա գութաներքի, ովքեր որ տեղեկ են, դա Լորվա գութաներքն է, որից հետո մի մասը վերցրել ենք եւ օգտագործել Գրեգոր Մեշում, եւ այդ ահա պահներ, երբ որ լսեցի ու հասկացա, որ ինչ որ մի բան կա, որ այստեղ պետք է դառնա մի ամբողջ երգ, եւ հետո շարունակվեց երգի կրկներքը, գրվեց, որ երաժշտության հեղինակը ես եմ, խոսքերը Ավետ Բարսեղյանն է գրել, մի խոսքով դարձավ մի ամբողջ երգ, որից հետո դարձավ տեսահոլովակ, այդ ժամանակ երբ որ անում ես, չես պատկերացնում, թե հետո ինչ կարող է դառնալ, որովհետեւ այնքան ընկղմված ես աշխատանքի մեջ եւ ուզում ես ստանալ այն, ինչ որ գլխիդ մեջ է այդ պահին, փորձում ես փոխանցել դա, դարձնել վիզուալ տեսահոլովակ, դարձնել երաժշտություն, փոխանցել հանդիսատեսի, ու հետո միայն երբ որ ներկայացրեցինք ու սկսեցինք մարդկանցից լսել, որ երիտասարդ աղջիկներից հատկապես, որ ինչ հետաքրքիր են զարդերը, որտեղից կարող ենք, որտեղից կարող ենք, ու այդպես մի խոսքով դարձավ, արդեն վերածվեց մի ամբողջ ուրիշ, մի էտապ սկսվեց Գրեգոր Մեշով, մի ամբողջ էտապ սկսվեց, բոլոր զարդերի էսկիզները զրոյից արվում են, ինքն չկա որևէ զարդ, որը կարող եք նույնությամբ գտնել գրքերում, այդ հիմքի վրա ստեղծվում է ամբողջությամբ նորը եւ
Design-ով էլ այնպես է ստացվել, որ ես եմ լինում, չկա որևէ զարդ, որի մեջ ես մասնակցություն չունեմ, սկզբից մինչև վերջ։ Կո մասնակցությունը միշտ կա։ Պարտադիր, այսինքն դիզայնը զարդերի, բոլորը ես եմ անում մեր վարպետների հետ միասին, ու արդեն ունենք 200-ից ավել զարդ, որոնք որ ամբողջությամբ նոր են։ Ֆանտաստիկ։ Եվ կարող ենք ասել, որ Պրեգոմեշը արդեն հաստատվում է նաև նորաձևության միջազգային ասպարեզում։ Փորձում ենք, դեռ չեն կարող ասել, բայց փորձում ենք իսկապես եւ ուրախ եմ, որ տեսնում եմ, որ սիրվում է, արդեն մասնակցել ենք մի քանի նորաձևության շաբաթների, Fashion Week-երի, Փարիզում, Նյու Յորքում։ Եվ շատ մոտ ապագայում, հա, նորից կլինեք Նյու Յորք Fashion Week-ում, որտեւ շաբաթ առաջ Նյու Յորքում եք, երևի հենց այդ հարցերով։ Հաջորդ ամիս նորից ունենք Fashion Week Նյու Յորքում, որին պետք է մասնակցենք, ես այնտեղ էի, որովհետեւ Պրեգոմեշը նաեւ մի քանի խանութներում ներկայացված է Նյու Յորքում։ Ասում այս ամենը շատ ավելի այլ կերպ ես գնահատում, որովհետև ուղարկում ես իրենց զարդեր, և եթե իրենք չհավանեն այդ զարդերը, ինչ ուզում ես արա, դրանք չեն ներկայացվի որևէ տեղ, խանութներում չեն լինի, եթե պահանջարկ չունենա, երկար չի մնա, երկար չի ապրի, ու դա կարծում եմ մի բան է, որը որ մենք մեր առաջին ցանկությունը, իմ առաջին ցանկությունը այն էր, որ մեր հայ աղջիկների վրա ավելի շատ տեսնեմ հայկական զարդերը, որտեպ մեծահասակների վրա շատ էր, բայց երիտասարդների վրա ոչ։ Հաջորդ ցանկությունը արդեն որպիսի նաև օտարների վրա տեսնենք մեր հայկական արմատներով զարդերը։ Առաջին ցանկությունը միանշանակ ամբողջապես ստացված է, մենք դրան ականատեսենք դինում Հայաստանում։ Ինձ հետաքրքիր է, բայց որտեղ է վաճառվում Պրեգոմեշը, կարող են մարդիկ գտնել ցուցադրություններից այդ Պրեգոմեշի հրաշք զարդերը։ Նյու Յորքում կարող են, Երևանում դե բնականաբար կարող են, Աբովյան փողոցի վրա է այս պահին ներկայացված, Աբովյան 8 հասցեում։ Նյու Յորքում եւս կա վաճառք։ Նյու Յորքում, այո, Նյու Յորքում եւս մի քանի վաճառակետ կա։ Բայց ոչ միայն Նյու Յորքում։ Եվ առաջիկայում տարբեր տեղեր կար, կարկետ Փարիզում, հիմա բանակցում ենք նաև Նյու Ջերզիի հետ, հավանաբար հաջորդ ամիս կլինի, եւս մեկը կա ամերիկյան խանութում, որտեղ բացարձակապես հայեր չկան այդ տարածքում, եւ ինձ միշտ այդ խանութից նկարներ են ուղարկում, թե ինչպես տարբեր ազգեր գալիս են եւ Պրեգոմեշի տոպրակով հեռանում։ Մի խոսքով տարբեր տեղեր կան եւ մի խոսքով Պրեգոմեշի քարտեզը մեծանում է գնալով։ Փորձում ենք մեծացնել։ Հրաշալի։ Եվ կարող ենք ասել, որ դու հայկական մտածողության մեջ նոր ուղիներ ես առաջարկում, որտեղ հենց շատ հայկական բովանդակությունը կարող է դառնալ թրենդ։ Չգիտեմ, կարող ենք։ Ես ասում եմ այդպես, ու ստացվում է փաստորեն, որտեղ արդեն վերջին տարիներին ես նաև դրա ականատեսեմ հենց ոչ միայն երաշտական ասպարեզում։ Ես սիրով եմ անում այն, ինչ որ անում ես, եթե իսկապես սիրով ես անում ու ոչ թե անում ես անելու համար, երևի դա փոխանցվում է, ու հաջողությունը Պրեգոմեշի հենց դա է, որ այնինչ ստեղծել եմ, իսկապես ես ինքս սիրում եմ այդ զարդերը, ես սիրում եմ այնինչ անում եմ, եւ դա վարակել եմ երևի հետևող մարդկանց։ Ընդդիր։ Եվ սիրելի հյուրասեր, եթե դուք այս պահին ուշադիր եք դիտում էկրանին, մենք ցուցադրում ենք մի քանի միջազգային ամսագրեր, որոնք անդրադարձել են Պրեգոմեշին, Harper's Bazaar-ը կա դրանց մեջ, որը ինձ համար իմ իմացածներից ամենա կարկառուն դեմքերից է, հա։ Ես քեզ ասեմ, մենք դրա մասին չենք իմացել, իմացել ենք, երբ որ դուրս է եկել շապիկին, որովհետև կա շոուրում, որտեղից որ իրեն գնում են եւ ներկայացված է տարբեր զարդեր, տարբեր հագուստներ, տարբեր զարդեր, ստիլիստները այդ շոուրումներից ընտրում են այնինչ իրենց դուր է գալիս, եւ մենք միայն տեսել ենք արդյունքը, որ արդեն Harper's Bazaar-ում կա, եւ երբ մեզ ուղարկել են, որ տեսնենք։ Իրականում իմ հաջորդ հարցը այն է լինելու, որ դուք եք կապի դուրս գալիս, օրինակ հենց Թեկուզ բազարի հետ, թե ոչ, բայց փաստորեն հետո եք այդ ամենը ճանաչել եղել, որը էլ ավելի տպավորիչ է բնականաբար։ Այո, այդպես։ Հասել եք Պրեգոմեշը։ Խոսենք նաև Պրեգոմեշի թիմի ու աշխատանքային պրոցեսների մասին։ Ես բախտ եմ ունեցել տեսնել Պրեգոմեշի վարպետներին, ովքեր քեզ հետ միասին ու քո թիմի հետ, այդ թիմ, ասենք, ընտանիք, ասենք, ովքեր միասին ստեղծում են, հա, հայկական շատ նորաձև արծեթյա զարդերը։ Այ ինձ հետ է, ինչպես է հավաքվել թիմը, որ հիմա այդքան ամուր է, այդքան միասնական է վարպետները, որտեղից է սպեղել այդ մարդկանց։ Շատ երկար process է եղել, երբ որ սկսեցինք, ես եւ երկու հոգով, այսպես, ընդհանուր մի 3 հոգի էինք եւ փորձում էինք, աշխատում էինք, սարքում էինք, հետո փոխում էինք, ինչ որ բան չեր լինում, մի խոսքով։ Այդպես մեծացավ թիմը, երբ որ հասկացանք ձնագնդիպես։ Այսինքն սկզբից այդ մեծ ներդրում չեղավ, որ այսպիսի կազմակերպություն ենք ուզում ստեղծել, բիզնես պլան կազմել, չգիտեմ ինչ անել։ Սարքեցինք մեկ մատանի, մատանի սիրվեց, վաճառվեց։ Հետո դա վերցրեցինք եւ սարքեցինք եւս մեկ թևնոց։ Հետո այդպես մեծացավ, այսօր թիմում արդեն կան
20-ից ավել մարդիկ, վարպետները շատ-շատ լավն են, մի մասը Սիրիայից այստեղ տեղափոխված, սիրիահայեր են, բոլորս աշխատում ենք սիրով, չկա մեկը թիմում, ով որ ուղակի անում է դա որպես աշխատանք, վստահ կարող եմ ասել, ինչ ժամի լինի, ինչպես էլ որ լինի, բոլորս ուզում ենք ստեղծել լավ բան, որը որ հայկական արմատ ունի. Հրաշալի. Ինչպես. 23-ի վերջին տեղի ունեցավ նաև տղամարդկանց հավաքածուի. Այո, հիմա ուզում ենք տղամարդկանց վարակել. Ուզում իմանալ, ինչ արդեն 2 ամիս է կա Պրեգոմեշի տղամարդկանց հավաքածուն, ոնց է ընթանում այդ ուղությունը Պրեգոմեշի, կա հետաքրքրությունը, այսինքն այն հայ գեղեցկույները, որոնք վարակված էին Պրեգոմեշի զարդերով, վարակել են իրենց ամուսիններին, սիրելիներին. Այո, մենք ինքներս դժվարանում էինք, որովհետև գալիս էր Վալենտինը, գալիս էր Նոր տարին, և երբ որ պետք է դու արդեն նվեր տաս, չես կարողանում կողմնորոշվել, և այդ առումով նախ մենք ինքներս մեր գործը թեթևացրեցինք, ու հիմա ուրախ եմ, որ տեսնում եմ, որ կրում են և ծանոթանում են ավելի շատ բրենդին, դեռ այս մասում շատ անելիք ունենք, որպեսզի ներկայացնենք այդ կերպարը, թե ինչպես ենք պատկերացնում, որ պետք է լինի. Ես այն երջանիկներից եմ, առաջիններից, ով երևի ունի տղամարդկանց հավաքածուի իր զարդին, ինչի համար շատ շնորհակալ եմ ու աճիկով այն կրում եմ։ Շատ ուրախ եմ։ Ու աջակցություն եմ մաղթում նաև Պրեգոմեշի այս ուղությանը։ Գնանք նորից դեպի երաժշտություն, ես ուզում եմ այս պահին դիտենք էլի մի տեսանյութ, այն անցյալ տարի Տավուշի Կողբ գյուղում կայացած փառատոնից է, դիտենք ու հետո հարցս կտամ։ Ահա, մենք կողբում ենք, ինձ հետաքրքիր է Սիրուշո, ոնց է ձևավորվում այս երկրպագուների մեծ բանակը ու կա բանաձև, օրինակ, այդ Սիրո բաղադրատոմսը գոյություն ունի, թե չէ, ոնց անես, որ մարդիկ այդքան սիրեն քեզ։ Չգիտեմ, բայց հաստատ վերջին տարիներին ամեն ինչ արվեց, որպեսզի մարդիկ չսիրեն ինձ։ Ու այդ ամեն ինչից հետո։ Բայց շարունակում են սիրել։ Այդքան մեծ ջանքերից հետո։ Ուրախ եմ, ինչ-որ մի հրաշքով շնորհակալ եմ շատ, որովհետև երևի կարողանում են ամեն դեպքում չհավատալ ամբողջ ընդյուրիմացությանը, որը որ իմ մասին վերջին տարիներին հնչում է, այդ բոլոր հիմարությունների շարքին, ուրախ եմ, որ չեն հավատում, ուրախ եմ, որ ինձ համար ընդհանրապես տարօրինակ էր, որ կարող են դա անել, կարող է ցանկություն լինի այդ անջատումը անել իմ և հանդիսատեսի մեջ, հատկապես հաշվի առնելով, որ ես հանդիսատեսի այդ կապս 7 տարեկանից է, թե 8 տարեկանից է, այսինքն միշտ զգում եմ, որ այդ ուրիշ կապ է, որը որ հնարավոր չէ բաժանել, ու երևի իսկապես այդպես էլ եղավ, դա հնարավոր չէ, չնայած այդ ամեն ինչին, չնայած բոլոր այդ լուրերին, նյութերին, մի ամբողջ աշխատանք է տարվում իսկապես այսօր, և այդ ամենով հանդերձ տեսնել թե Կողբի ընդունելությունը, թե հիմա այս համերգի հետ կապված ոգևորությունը մարդկանց, թե զարդերի շուրջ, չգիտեմ, ուրախ եմ, որ այդքան մարդիկ կան, ովքեր չեն տրվում այդ ամենին, ինչ որ արվում է։ Եվ ի վերջո, այս ամենից հետո, այդքանից հետո էլի տեսնելով այս սերը, վերջին 2 մեն ամերգները, որ նշանակվել են ուղղակի մի քանի րոպեում sold out լինել է այդ ամերգների, կա գիտակցություն, որ ամեն դեպքում դու ոգևորություն ես շատ երիտասարդների համար, ովքեր քո օրինակը վերցում են ու դա կարող է հենց օգնել նոր եկող տաղանդավոր մարդկանց։ Չգիտեմ, բայց եթե նույնիսկ կա, ուզում եմ դա հնարավորինս լավ օգտագործել, և
լավ էմոցիա փոխանցել։ Ինչ որ նոր բան սովորեցնել, լավ բան տալ մարդկանց։ Եթե դա ինչ որ չափով կա, ուզում դա այդպես լինի։ Ու մենք մեկնում ենք Նյու Յորք, երբ որ թրիչկից առաջ ես տեղադրեցի իմ էջում, սոցիալական էջում տեղադրեցի, որ համերգ է լինելու եւ մինչեւ ինքնաթիռը հասցրեց օդ բարձրանալ եւ մենք հասցրեցինք կապ ունենալ, տոմսերը արդեն գրեթե սպառված էին։ Եվ նշանակվեց երկրորդ օրը։ Որը նորից էլի շատ արագ սպառվեց։ Հաճելի զգացողությունը, ինչի համար շնորհակալ եմ։ Փետրվարի 14-ին եւ 16-ին, բայց տոմսերն արդեն սպառված են, ինչ է սպասվում այդ օրը, ինչ է լինելու, կասենք մի քիչ թե չէ։ Շատ տարբեր է լինելու իմ մյուս բոլոր համերգներից, այս մեկը լինելու է բացառապես սիրային երգերով իմ բոլոր այն երգերը, որոնք որ սիրո մասին են, երգեր են հնչելու, որոնք որ սիրվել են մարդկանց կողմից, բայց համերգներին քիչ են հնչել, հատկապես վերջին շրջանը, վերջին շրջանում ավելի արմատ ձայնասկավառակից երգերն էին, որտեղ կար Զարթոնքը, Մհերը, 301-ը, ավելի հայրենասիրական ոգով, ավելի ազգային գիտակցություն բարձրացնող երևի այդ ուղղությամբ երգեր էին։ Այս համերգները լինելու են բացառապես սիրային եւ փետրվարի 14-ը լինելու է երեկո մի քանի մասից բաղկացած, ու քանի որ փետրվարի 14-ից հետո հետաքրքրությունը մեծացավ, ուզեցինք, որ այդ համերգը հնարավորություն ունենան տեսնելու ավելի շատ մարդիկ, այդպիսով որպես համերգ այն նաև տեղի կունենա ամսի 16-ին, չի լինելու շոու պարային, այդպիսինը չի լինելու, շատ երաժշտության մասին, երաժշտությանը նվիրված երգին, ձայնին, երաժիշներին, այսպիսի համերգ է լինելու, այսպիսի երեկո է լինելու, որը ինչ որտեղ մի քիչ իր մեջ ռիսկային ունի, որովհետև ինձ ասում էին, որ բայց մարդիկ ուզում են գալ եւ պարել եւ այլն, ես համոզված եմ, որ այդ բոլոր էմոցիաները հնարավոր է լինելու փոխանցել շատ զուսպ համերգով, որտեղ շեշտը կլինի երգի ու երաժշտության վրա։ Հրաշալի։ Եվ փետրվարի 14-ին քեզ համար կրկնակի տոն է այդ օրը Վարպետի ծննդյանօրն է, Հրաչյա Հարությունյանի ողջունում եմ։ Այո, այդ օրը հայրիկի ծննդյանօրն է։ Այո։ Սիրո օրն է ծնվել, սիրո տոնին։ Այո, քեզ համար կրկնակի տոն է։ Դուք միասին շատ եք աշխատում։ Ինձ համար մեծ պատիվ է, ես իսկապես շատ ուրախ եմ, որ ես աշխատում եմ Հրաչյա Հարությունյանի հետ, կիսում եմ բեմ, ինչի համար նաև շատ շնորհակալ եմ հենց Վարպետին։ Գնանք 23 թվական նորից, ու նախորդ տարի Սիրուշը դու ունեցար 2 հիթ, Դոնիկը, էլի շատ ազգային գիտակցություն բարձրացնող, զարկ տալով ազգային մշակույթին, եւ ինձանից ավելը, որը դուետ էր միջազգային արտիստի հետ, այ գանք այս համագործակցությանը, հա, ոնց եղավ այս համագործակցությունը, այդ միտքը, որ այ հենց իրա հետ կանենք այս գործը։ Նախ ամոթ ինձ, որ ավելի հաճախ երգեր չեմ թողարկում, ինքնա քննադատությամբ զբաղվեմ, ես էլ լսում եմ ու դա եմ մտածում։ Առաջարկը եղավ իրենցից, որպեսզի երգ անենք, ես մեկ շաբաթ տով էի ընդամենը Ամերիկայի Միացյալ Նահանգներում, ի տարբերություն այն կարծիքին, որ ես ապրում եմ Միացյալ Նահանգներում, երբեք չեմ բնակվել, բնակվում եմ Հայաստանում եւ այլն։ Մեկ շաբաթով էի այնտեղ, ու առաջարկը եղավ, շատ արագ պատրաստվեցինք։ Ի դեպ առաջարկը եղավ, երբ դեռ Արգենտինայում էի։ Այնտեղ էլ շատ գեղեցիկ համերգ էր, իրենց հրապարակում տասնյակ հազար հանդիսատեսի առջև, եւ համերգը այնքան լավ անցավ, որ երաժիշտը հենց այդտեղ առաջարկեց, որ այսպիսի մի պրոյեկտ անենք։ Միասին։ Արագ արեցինք, շատ արագ գրեցի այդ երգը, ի դեպ երևի ամենա իմ կողմից գրված ամենա արագ երգերից է եղել, որովհետև հիշում եմ, որ քույրը սպասում էր մեքենայի մեջ, ու ես պետք է իջնեի ու գնայի, ու ասի՝ մի րոպե, պետք է մոռացել եմ, պետք է ձայնագրեի երգը եւ ուղարկեի, եւ գրել եմ այդ պահին, ուղարկել եմ, բայց երբեմն այդպես է լինում, որ այդպես գրված երգերը եւ հետո որը սիրվում են։ Ժոպեների ընթացքում մի անգամից ես հիշում եմ, ոնց էր տարածվում անընդհատ Instagram-ում, TikTok-ում, ու ամենտեղ տեսնում, ուրախանում եմ շատ։ Ու ակուստիկ տարբերակը եւս շատ սիրվեց, որը նոր մոտեցմամբ դեր երկրի մատուցում։ Բայց այս ամեն ինչի մասին խոսելիս չեմ կարող չհարցնել
թե այս բիզնես աշխատանքները, ստեղծագործական աշխատանքները, համերգ, շոու բիզնես, կարիերա, մի խոսքով այս շատ գեր զբաղված գրաֆիկը, երբեմն քաոտիկ, այդ ամենի չի արդյունքում ո՞նց ես հասցնում երեխաների հետ ժամանակ անցկացնել ու ո՞նց են երեխաները գիտեն, որ քո մասին ամեն ինչ գիտեն քո հետևորդները, փորձում են ամենտեղից ինֆորմացիա ճարել, բայց նաև անհամբերությամբ սպասում, թե երբես դու ինչ որ բան ասելու ճտերի մասին։ Հասցնում եմ։ Իրականում հասցնում եմ, որովհետև լավ օրինակ եմ ունեցել իդեմս մորս։ Մամաս ինձ համար աշխատող կնոջ եւ այնэл այդ ոլորտում հիանալի օրինակ է եղել։ Ես որպես երեխա երբեք չեմ զգացել իր բացակայությունը, իսկ ինքը եղել է այդ շրջանում ամենապահանջված երեխուներից եւ շրջագայել է եւ աշխատել է, մի խոսքով ամեն ինչ արել է։ Երկուսն էլ ես դեպքում ծնողներից, երկուսն էլ աշխատել են, բայց ես չեմ հիշում, որ իրենց կարիք ունենամ ու իրենք այնտեղ չլինեն։ Դեռ մի բան էլ իստում է շատ էին, հայկական մամաների պես մամաս շատ էր իմ կյանքում։ Ու դրա համար սովորել եմ երևի թե ինչպես կարելի է այդ երկուսը իրականում ճիշտ բալանսի մեջ պահել, եւ դա հիմա փոխանցում եմ արդեն իմ երեխաներին։ Ու չեմ կարծում, որ իրենք իմ բացակայությունը զգում են, իմ աշխատանքային ժամն է իրականում մի քիչ կրճատվել եւ որոշակի դա իմ քնելու հաշվին է, իմ առողջության հաշվին է լինում, բայց դե հիմա այսպես է, եթե ուզում ես հասցնել ամեն ինչ, պիտի տուժի, ու այս դեպքում երևի միակ բանը, որ տուժում է իմ քնելն է, բայց երեկոյան, երբ որ իրենք դասից տուն են գալիս, ես արդեն իրենց հետ եմ, ես էլ այն մամաներից եմ, ու ընդհանրապես որևէ բան եթե անում եմ, պետք է լիարժեք անեմ, եթե ես բեմում եմ, երգում եմ, պետք է լիարժեք դրա մեջ լինեմ, եթե մամա եմ, պետք է լիարժեք լինեմ, այսինքն պետք է իմանամ, որ իրենք ամեն ինչ կերել են, ճիշտ կազմակերպած քնել են, մի քիչ որ ավելի թեթև լինի, ու հասցնում հանգիստ եմ, որովհետև գիտեմ, որ հա, հասցնում եմ։ Կուզեի շատ ավելի երեխաներ ունենալ, կուզեի 5 երեխա ունենալ, ես դա մեկ երեխայի խնդիր է, երբ որ մեկ երեխա ես լինում, ուզում ես դու գոնե շատ երեխաներ ունենաս, որպեսզի ունենան իրենք քույրեր, եղբայրներ։ Ես է Լևոնն էլ քննարկում ենք, որ 5 երեխա, բայց հիմա երբ որ օրվա վերջում երկուսս էլ ամեն մեկս մեր լարված օրվանից հետո գալիս ենք ու երեխաներին էլ վերջապես բոլորին քնացնում ենք ու իրար ենք նայում, հասկանում ենք, որ չէ, 3-ը 3-ով սահմանափակվենք, հազիվ հասցնում ենք 3-ը։ Հրաշալի է։ Ցիրուշո, մենք զրույցի ընթացքում նաև խոսեցինք, այսինքն անդրադարձանք ենք գետին, որ թե ինչ աբսուրդ ինֆորմացիաներ են առասարակ պատտվել քո համաշուրջ, ինչքան էլ մարդիկ աշխատել, որ այդ հանդիսատեսի սերը պակասի կամ կապը մի քիչ երկաթվի, բայց ամեն դեպքում չի ստացվել, բայց ես կուզեմ մի քանիսը թվենք ամեն դեպքում ամենաաբսուրդայինները, հա, որ քո անվան հետ պատմությունները կապվել են, որտեվ ես ամենաշատը սիրում եմ կղզին, սեփական կղզին։ Հա, տենց օրինակ մանենք գալի նայում են, ասես ես Մալդիվյան կղզիներից որն է Սիրուշային է, որ մեկնա։ Ինչ են ուզում մարդիկ։ Ամենաաբսուրդներից, որ ես էլ լսել եմ, երևի մեկը դա է, կղզին է, որ կղզի ունեմ, որը սեփական։ Հա, սեփական կղզի ունեմ, որը չեմ է պատկերացնում, այդպիսի բան հնարավոր է, թե չէ։ Ես Google-ը մարը հնարավոր է, կարելի է առնել։ Ու ամենաաբսուրդը, որ կամ մարդիկ, որ հավատում են դրան, որ ես կարող եմ կղզի ունենալ։ Չգիտեմ նախ ինչու է այդ ցանկությունը մարդկանց համոզել ու իմ այդպիսի կերպար ներկայացնել, որ ես կղզիների սիրահար եմ կամ այդպիսի։ Ինչ է։ Մի խոսքով կղզին, այո, կղզին մեկն է ու շատ վստահ են ասում ամենակարևորը, ու երբ որ գտնեք այդ կղզին, խնդրում եմ ինձ հետ էլ կիսեք։ Հասկանում եք, կղզին դա կոշիկ չի կամ, չգիտեմ, պայուսակ չի, կղզի ունի, մոտավորապես սախարդական փայտիկ ունի, ինձ համար դա այդպեսի ինչ որ բանա, բայց այդտեղ պետք ասում, կարևորը մտածել, թե ինչու են փորձում մարդկանց համոզել այդպեսի բաներ ինձ հետ կապված, ինչու են կղզի։ Հաջորդը երևի աբսուրդային էլի ամենա, որ լսել եմ ինձ հետ կապված, այն է, որ երեխաներից ես չեմ ունեցել։ Դա շատ անարդար եւ դաժան է, հաշվի առնելով, որ 3 անգամ 9 ամիս դու անցնում ես այդ ճանապարով, որից հետո վերականգնվում ես, չգիտեմ, մի խոսքով, որևէ կին, ով որ անցել է դրանով, գիտի դա ինչ է, ու որևէ կնոջ հետո ասել, որ չէ, դա դու չէիր։ Վիրավորական է շատ։ Անարդար է շատ։ Շատ։ Մի խոսքով մյուսն էլ դա է, բայց ասեմ, այդքան տարօրինակ չէ ինձ համար այն, որ տարածվում է, դե հիմա լուրեր են, երևի որևէ ճանաչված մարդու շուրջ էլ կարող է դա լինել, բայց այն, որ դրան հավատում են։ Ինչու է այդքան հեշտ, ինչու է այդքան հեշտ հավատալ։ Ոնց ես դու վերաբերում այդ ամեն ինչին։
Երբ լսում ես այդ պատմությունները։ Չէ, ես եմ ունեցել, ես եմ կերակրել, ես եմ մնացած մանրամասնությունները թույլ տվեք չպատմել։ Ոնց եմ… Չես ջղայնանում։ Չէ, փորձում եմ հումորով իհարկե, երբեմն չի ստացվում հումորով, որովհետև երբ որ քեզ հետ կապ չի ունենում, ու ինչ որ մի բան է, որը քեզ հետ իսկապես որևէ կերպ կապ չունի, քո տեսակի մարդկային տեսակի հետ կապ չունի, այդտեղ մի քիչ է այդ լինում այդ անարդարության զգացողությունը։ Բայց դե հիմա ինչ արած, այդպիսի օրեր ենք ապրում։ Ուրախ եմ, որ կան ադեկվատ մարդիկ, ովքեր մեզ դիտում են այս պահին, կիմանան, որ այդ լուրերը այդքան էլ խելքին մոտ չեն, ու հենց այս դեպքում գոնե դու ուղիղ իրենց ասում ես, որ այդ տենց չի։ Չէ, կավ, ինձ թվում է ինձ էլ կհամոզեն, չէ, դու չգիտես, երեխաներին դու չես ունեցել, դու չգիտես, ինձ թվում է ինձ էլ կասեն, իսկապես։ Ես առաջարկում եմ անցնենք այս կետը, Սիրուշը, կարևորը, որ դու ուղիղ նրանց ասացիր այս դեպքում, որ կղզին քոնը չի ցավոք սրտի։ Ցավոք, հենց ունենամ բոլորով կգնանք։ 24 թվականից արդեն խոսեցինք New York Fashion Week, երկու մենա համերգ, բայց ես վստահ եմ, որ դու շատ-շատ անելիքներ ու մտքեր ունես 24-ի հետ կապված, շատ հակիրճ ու ոչ բոլոր փակագծերը բացելով, ինչ է սպասվում մարդկանց, ովքեր քեզ հետևում են, սպասում են ու սիրում են։ Շատ ավելին կանեի, իրականում երբ որ ասում եմ քիչ առաջ էլ, որ ասում էի ամոթինց, որ քիչ եմ արել, բայց նաև դրան շատ հասկանալի պատճառ կա, երկրում իրավիճակը այնպիսինը չի եղել, որ կարողանայինք ավելի շատ աշխատել, չեմ կարող հաշվել, թե քանի համերգ ենք չեղարկել, քանի առաջարկ ենք մերժել, այնպես որ եթե խաղաղ լինի ամեն ինչ, եթե կարգին լինի ամեն ինչ, աշխատանքը իհարկե կփորձենք, կհասցնենք, կլինեն եւ համերգներ եւ հարցազրույցների մասնակցելու ցանկություն կլինի։ Վերջին տարիներին ասում շատ հաճախ ուղակի պարզապես ցանկություն չի լինում, երբ որ ասում են, իսկ ինչու չենք տեսնում ավելի շատ հաղթում, ցանկություն չի լինում, տրամադրություն չի լինում։ Շատ դժվար ինքդ քեզ ստիպում ես, որպեսզի գնաս եւ գոնե այն աշխատանքը, որը պիտի անես, որը որ արդեն պատասխանատվությունդ է, դա անես։ Խաղաղ լինի, անելիքն էլ ավելի շատ կլինի։ Այո։ Առհասարակ, երբ ես ունենում եմ երաժիշտներ ներսում, հյուր, անպայման վերջում ունենում ենք ինչ-որ կատարում երգ, կամ եթե երաժիշտներ են գործիքային ինչ-որ բան են նվագում, այսօր մենք կունենանք այդ հնարավորությունը վայելել քո կատարումներից մեկը։ Գիտեմ, որ ունենում եք, այսօր ցավոք մենք պատրաստ չենք, որպեսզի ելույթ ունենանք, բայց չեմ ուզում մերժել ու ինչ-որ մի բան փորձեմ կատարել, եթե կա, եթե ստացվի միացեք, եթե ոչ դուք միացեք, այնպեսի երկը երգեմ, որ կարողան նաև ձեզ ծանոթ լինի եւ կարողանան երգել։ Հարամարդուն հարակուտա շատ ուշ հասկացա, ժայռից փոքված սիրտը նրա քանք ուշ հասկացա, հարամարդուն հարակուտա շատ ուշ հասկացա, ժայռից փոքված սիրտը նրա քանք ուշ հասկացա, երանի չոլեր նանքնեի Sari pestar dunenai, iar ciunenai. Era nicioler nacnei, antunuate manai. Sari pestar dunenai, iar ciunenai. Sari pestar dunenai, iar ciunenai. Շնորհակալություն։ Անտիր, շնորհակալություն։
որ ներսում էիր, բայց մենք այսքանով քեզ բաց չենք թողնելու դեռ։ Ունենք քեզ համար մտածած հետաքրքիր խաղ, բայց դրա մասին եւ դու եւ հեռուստատողը կիմանաք կարճ դադարից հետո։ Չտո խաղեր ներսում այս անգամ կպչուն անուններ այս խաղում ամեն բան որոշում է հայոց այ բուբենը մնացեք ներսում Ներսարի գիշերային շոուն խոստացված խաղի ժամանակն է, որը մենք անվանել ենք 100 գենն ու անունները։ Գնացինք։ Եվ այսպես, մինչ սկսելը խաղը, ուզում եմ անալ Սիրուշո, ինչ խաղեր ես դու սիրում, որտեվ ես բոլորովին վերջերս նկատեցի, որ դուք ընտանեկան լոտոյի էիք նստել Instagram-ում։ Այո, ուրիշ ինչ խաղեր եմ սիրում, կոմպյուտերային խաղեր սիրում եմ եւ հատուկ չեմ խաղում, որովհետեւ կարող եմ տարբերով խաղալ ու հա վերջին տարիներին աշխատում եմ չսկսել նույնիսկ դե այն ավանդական Մարիո եւ այլ խաղացած երեխաներից եմ այդ տարիքում հիմա չէ հիմա ավելի քիչ եմ խաղում իսկ այդ համակարգչային խաղերը կռիվ-կռիվ խաղեր են թե օրինակ չէ կռիվ-կռիվ խաղեր չեմ սիրել չեմ սիրում իմաստը չեմ հասկանում բա որ ի՞նչ աշխարհներ գնալ բացահայտել։ Հասկացա, հա, այն որ թակավորությունը սարքում ես, հա, հասկացա։ Ես էլ այդ խաղը շացում եմ, բայց դրանք ժամանակատարեն իսկապես ամիսներով կարող եմ անաս այդտեղ ու լիքը գործեր դուժեն։ Չէ, մեր խաղը բավականին բարի է, բայց ամեն դեպքում այդքան էլ հեշտ խաղ չի, որտեվ ունի կանոններ, ուրեմն ասեմ։ Հարգելի հյուրասեր, խաղի կանոնները այսպեսին են։ Մենք հերթով պետք է ասենք բացառապես հայկական անուններ, արական, իքական, կապ չունի։ Ես ասում եմ անունը, Սիրոշն ասում է նորը, իմ ասացի վերջին տարով։ Քանի որ հայկական անուններից շատ քչերն են իր տարով ավարտվում, ուրեմն վտանգը մեծ չէ, որ Ռաֆին կկրկնվի, բայց ամեն դեպքում եթե կրկնվի նույնիսկ այդ մեծ կներվի։ Բայց եթե մյուս խաղացողը չի կարողանում գտնել անունը կամ կրկնվում, ապա մյուս խաղացողը մի մեծ կումի անում Ստեփանի պատրաստած հատուկ կոկտեյլից։ Ես իհարկե չեմ սիրում պարտվել, բայց նաև շատ եմ սիրում Սյոպի պատրաստած կոկտեյլները Արարատի հիմքով, այնպես որ այս դեպքում այդքան էլ վատը չի պատիժը։ Եթե պատրաստես, սկսենք։ Պատրաստ։ Մի խոսքով կարբաց եք տուն ուղարկելու այսօր։ Մի քիչ։ Ես եմ սկսում, թե դու։ Ես կարող եմ սկսել, եթե ուզես։ Ես սկսեմ։ Գնաց։ Սիրանուշ։ Սիրանուշ։ Շուշան։ Նարինե։ Նարինե։ Է։ Է։ Էմմա։ Հիմա Էմման հայկական չի, հա, ինձ կասեմ։ Նարինե Ե, թե Ե, թե Ե, Ե։ Ե։ Երազնիկ։ Հա։ Կոտ, դիկին Երազնիկ Գրիգորյանը լեզվիտաշությունից ինձ նամակներ են ուղարկում։ Կարապետ։ Կարապետ։ Դա կա։ Տիգրան։ Բայց չգիտեմ կարապետը հայկական է թե չէ։ Հա, հայկական է երևի, չէ՞։ Կարպետ կա մեջը։ Հայկական կարելի։ Հա, մի հատ այա ավելացած։ Ընդունում ենք։ Տիգրան։ Նարգիզ։ Նարգիզ։ Ծաղիկետը։ Զ։ Զաբել։ Շատ Զաբել։ Լուսինե։ Լուսինե։ Էլի Ե։ Չեն խմելու։ Ե։ Լավ են կանոններից ես դու։ Ահա, բայց ես ոնց որ հեսա Ե-ն։ Եզնիկ։ Եզնիկ կողբացի Կարպիս Կարպիս Ս Ս Սարգիս Սիրարփի Սիրարփի Ի Ի Չոր ասեմ Իգնացիո, չէ՞, հայկական շատ։ Ի Իշխան Այ Նիկողոս Նիկողոս Հայկական թե՞ չէ։ Մի քիչ կարող ավելի հունական։ Նունե Նունե Էլի Ե, Աստված իմ, Երան։ Հա, բայց լավ գիտես Երան։ Ես պիտի կետրոնը Երան։ Երանը։ Նարեկ։ Նարեկ։ Կ։
Ուշքը Կիրակոս, Կիկոս, Կիրակոս։ Սիփան։ Նա։ Սիփան։ Նա։ Նվարդ։ Դ, Դավիթ։ Նվարդ, Դ, Դավիթ, Թ, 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 Թաթուլ։ Թաթուլ։ Բացահայտվեց Ներսեսի երաժշտական նախասիրությունը։ Թաթուլ։ Լուիզա, Լուսինեն ասեցինք, Լիլիթ։ Լիլիթ։ Լիլիթ չեմ ասել։ Լիլիթ։ Չէ հայկական։ Թ։ Էլիթ է, ասում եմ։ Էլիթ Թաթուլ։ Ներսես Էլիթ Թաթուլ։ Թաթա։ Թագուհի։ Թաթակար։ Ասում եմ, չէ, Թագուհի։ Թագուհի։ Ուհ։ Իվան։ Թագուհի։ Չէ, ռուսկի։ Իսպահան, չեն կա քաղաքներ խաղան։ Կեսի փոխեն քաղաքը։ Մոսկվա, Ամստերդամ։ Ի։ Իսկուհի, հուշեցին, բայց արդեն չէ։ Թիմ Սիրուշո։ Բայց ձեր թիմն է, հուշում ասեմ ես։ Էսի թիմ։ Ձեր թիմն է։ Մի ռոպե։ Ուհ։ Շնորհակալություն։ Եկեք։ Մնաց ի էլի, հա։ Իսկուհի։ Իսկուհի ի։ Ի։ Իշխանուհի։ Իշխանը ասել է, իշխանուհի։ Իշխանուհի։ Հա, ես գտել եմ։ Հա։ Արշակյաններից էր։ Ինգան։ Այո։ Ինգա։ Անուշ։ Շամիրամ։ Այո, Շամիրամ մ։ Մարիամ։ Մամիկոն։ Մամիկոն ն։ Ն։ Ուզում ես ուրիշ մ-ով ասեմ, որ վերջում ն չլինի։ Հեսա կգտնենք ն։ Մենք ն։ Ն։ Արդեն դժվարանում է։ Նուբարի բոյը չինարը։ Ռն, Ռաֆի։ Ես մենակ Թաթուլը չի իմոտ։ Ռաֆի, դե Ռաֆին։ Հա, ժեր, նուբար, Ռաֆի, հա։ Իելի։ Իսկուհին ասել ենք, Իսահակը ասել ենք, Իշխանուհին ասել ենք, Իշխանը ասել ենք, Իղթյան։ Ինգան ասել ենք։ Իլոնան չգիտեմ հայկական է, թե չէ, հայկական չի լինի։ Լավ, ես խմում եմ։ Հա։ Խմում եմ, ես խմում եմ։ Իսկ ես հետո որ տարեց եմ սկսում, եթե դու խմում ես, բայց դու խմի տեսնենք։ Ես ավարտվեցի խաղարտվեց։ Ավերջ ավարտվեց։ Ա, ծափա արեք։ Սիրուշային խմելուց առաջ ասեմ նաև, հա, վերջին տեքստս ասեմ այսօրվա հաղորդումից։ Շատ շնորհակալ եմ քեզ, Սիրուշո, որ եղար ներսում, ու բնականաբար ես նկատել էի, որ վերջին տարիներին գրեթե անհնար է գտնել զրույցներ քեզ հետ, իսկապես շատ ուրախ եմ, որ եկար ներս, իսկապես շնորհակալ եմ ես ջերմ զրույցի համար։ Սպասում ենք քեզնից նոր աշխատանքների, չնայած արդեն տարին լավ ակտիվ է սկսել Սիրուշոն, երկում են համերգ New York Fashion Week, բայց հուսով եմ, որ այս տարի ավելի երկարատ կլինի նաև տարին։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ շատ։ Բայց միջև բարի գիշեր ասելը մոտենում է։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ եւս մեկ անգամ, որ ներսում էիր։ Շնորհակալ եմ։ Դե ի՞նչ, ներսարին այսօր այսպեսին, շնորհակալություն բոլորին, ովքեր մեզ հետ էին, մնացեք բարով եւ խաղաղ, բարի գիշեր բոլորին, կհանդիպենք շուտով։